Բարև ձեզ, դուք նոր թեմում եք, բարև ձեզ, միացեք մեզ, հիմա գնալու է շարունակությունն է մեր երեկվա շատ հզոր համակարգչի Predator սերիայի համակարգչի տեստավորման, RTX 2080 ենք տեստավորում, այս ուղակի սենց գեյմերների համար ռոմանտիկ մեջբերում է, ուղակի հիշացնում եմ, սա Asus GTX 1080 Strix-ն է, որ էլի տեստավորվելու է շուտով, բայց այսօր չէ, այս համակարգչի մեջ է տեստավորվելու, ուղակի պետք է սրանից սկսել. Так, գնում ենք մեր հզոր, շատ հզոր համակարգչին, այս համակարգչի գինը 1 միլիոնի մոտ է, եթե ոչ ավել, հլը չենք հայտարարել գները։ Так, ինչ ունենք ստեղ, հիշացնեմ, ուրեմն երեկվանից շարունակում ենք, այսօր մյուս էտապն է, բանը տեստավորման։ Այսօր տեստավորելու ենք Black Ops-ը, Call of Duty Black Ops-ը, ամենա դժվար դետալիզացիայով եւ ասեմ ձեզ, ստեղ օպշն կա, որ ինքը ոնց որ թե Tomb Raider, Shadow of Tomb Raider-ից ավելի ծանր բան է առաջարկում։ Հատուկ հլը ցույց չենք տալիս։ Ուրեմն ինչ ունենք ստեղ, տեսեք հիշացնեմ, i7-8700K, ունենք SLI Z370 MSI-ից, ունենք MSI Gaming X3O RTX 2080, 8 GB, ոնց որ տեսնում եք, GDDR6 արդեն 8 GB, ոչ թե GDDR5 կամ 5X, ունենք 16 GB RAM, օպտիմալ, մաքսիմալ լավ կոնֆիգուրացիա, ունենք Samsung-ից SSD, ու ունենք շուրջ HDD, բնականաբար բլոկ պիտանյա, հոսանքի սնուցման սարք, եւ այս Corsair Crystal Case-ը, երևի ամենագեղեցիկ case-երից մեկը, որ առհասարակ համակարգչային աշխարհում արտադրվել է։ Так, ոնց որ թե մարդիկ ավելի ակտիվ են այսօր, շաբաթ առավոտ մարդիկ տունն են, հանգստանում են, շատ հաճելի է, միացեք, share արեք վիդեոն, որտեվ հեսա շատ հետաքրքիր option եք տեսնելու։ Եթե դուք gamer եք, եթե դուք designer եք, եթե դուք просто enthusiast եք, որ համակարգիչներ ա սիրում, ուզում ա հզորությունից, ասենք, տեղյակ կլինի արդիականությունից համակարգիչների աշխարհի ինչ կա մաքսիմալ, նայեք այս վիդեոն անպայման։ Так, ինչ ենք անում, բրենդ, ասես մեզ։ Հիմա Black Ops-ն է, չէ՞, Call of Duty Black Ops, մենակ բարձր, ամենաբարձր դետալիզացիայի տակ է սա տեստավորումները գնալու, բայց այդտեղ կա բարձր, բարձրից բարձր ու resolution-ը, render resolution-ը մինչև 200 հասցնելու հնարավորություն, որը որ խեղտում է ուղղակի համակարգիչը։ Հիմա համատականները կանցկացնենք, այդտեղ մենք ունենք տարբերակ GTX 1050 Ti-ով տարբերակի i5-ի հետ համեմատելու, հիմա կտեսնենք տարբերությունները։ Ուրեմն սկսենք, տեսեք։ Ultra detalizացիայի ժամանակ ես հիմա ուղակի զուգահեռները սկսեմ տանել։ Տեսեք, սա Black Ops-ն է, մենք ուղակի ստեղ ինչ-որ խաղ ախաղում, դրած ամենաբարձր գրաֆիկան, ունենք 150, 170 FPS, վատագույն դեպքում 120 FPS, մեր տեստավորումը հետա ցույց տալիս։ Հիշացնեմ, i7-8700K, 16 GB RAM, RTX 2080 8 GB, MSI Z370 մայրական սալիկ եւ SSD Samsung-ից։ Սա մեր համակարգչի պարամետրերն են։ Ամենաօպտիմալ իրար հետ ընտրած MSI կոնֆիգուրացիաներից մեկն է առհասարակ։ Так, սկսենք, տեսեք, բարձր դետալիզացիայի պլան։ Հա, հիշացնեմ, 144 Հz-անոց մոնիտոր է մեր մոտ, gaming Asus ROG։ Դետալիզացիան դրված է մաքսիմալ բարձր, ինչ որ հնարավոր է, բայց այդտեղ ինչ ունենք, 50 բան է, չէ՞, կետայնությունը 50 է, չէ՞, մեր մոտ render resolution-ը դեռ 50 է։ Տեսեք, հիշացնեմ, i5-ը GTX 1050 Ti-ով 320,000 արժեցող, 325-29,000 արժեցող համակարգիչը, այս ամեն ինչը խաղում էր մոտավորապես 100-120 FPS-ով, ու ասեմ ուլտրա դետալիզացիայի տակ։ Ոչ թե ուղակի բարձր դետալիզացիայով, այլ մաքսիմալ բարձր դետալիզացիայով render resolution-ը 50։ Ես ուղակի անընդհատ շեշտելու եմ render resolution-ը, որովհետև իրականության էֆեկտը, որ ստացել են Call of Duty Black Ops-ի ստեղծողները, խաղը ստեղծողները, ուղակի ֆանտաստիկ է։ Հեսա, երբ որ մենք հենց դետալիզացիան չունենք ստեղ, ասենց ասեմ, մի քիչ հետո ենք ձեզ ցույց տալու այդ դետալիզացիան, երբ որ հասնենք դրան ու տեսնենք ծանրությունը, կամ այդ իրականության էֆեկտը, նոր կպատկերացնենք ինչի մասին է խոսքը։ Նու, ստեղ FPS-ների համատական են ուղակի անցկացնում, այնտեղ 120-ից 100-120-ի 100-ից 120 FPS-ի մեջ էր աշխատում համակարգիչը, այսինքն այնտեղ ունենք i5, 8 GB RAM, 4 GB-անոց GTX 1050 Ti, ստեղ ունենք i7-8700K, 16 GB RAM, Եվ RTX 2080 միջալուց բանը Call of Duty-ն նույնպես օպտիմիզացված եւ ստեղծված է արդեն RTX տեսակարտերի համար, ոչ թե GTX տեսակարտերի համար։ Դա չի նշանակում, որ GTX-ով չեք խաղալու, դա ուղղակի նշանակում է, որ RTX-ով ինքը շատ ավելի լավ արտադրողականություն է ապահովելու, եւ որն ամենակարևորն է՝ գույներ, ճիշտ շողքեր, իրականության էֆեկտ, այսինքն դուք ունենալու եք շատ ավելի հաճելի պատկեր եւ խաղ,
շատ ավելի, այստեղ մենք ինչ ենք անում, ներողություն եմ խնդրում, ուղղակի սպասում ենք online կպնենք ինչ-որ խաղին, հա, խաղը online պետք է կպնենք ինչ-որ մի տեղ, տակ, մենք ունենք 50, ճիշտ է, ժամանակնա բարձրացնենք 100, հիմա այստեղ տեսեք, մենք բարձրացնում ենք 100, բանը, resolution-ը, այսինքն render resolution-ը կոչվում, սա վիզուալիզացիայի կետայնությունն է, եւ ոնց որ տեսնում եք, վարքյանական միանգամից այս պերսոնաժը նկարը որ ցույց էր տալիս եւ առհասարակ մոնիտորի նկարը առհասարակ փոխվում է որակապես հլվոր երկու անգամ տեսնում ենք հիմա խաղի մեջ էլ կտեսնենք շուտ տեսնենք միանգամից FPS-ները իջավ քանի որ բան է պրոբլեմ է իր համար դժվար է render resolution-ը հլը մաքսիմումով չենք դրել սրանով մենք ուղղակի ուզում ենք ցույց տանք թե ինչ հզորություն կարանք ունենանք ասենք ունենալով ծախսելով 1 միլիոն դրամ համակարգչի համար 1 միլիոն 1 միլիոնից կարող ենք շավելել լինի այդ կոնֆիգուրացիաները կարելի է փոփոխել Так, վերադառնանք միանգամից նույն տեղը, տեսեք 200 FPS-ից պլավնա անցանք 160 FPS-ի, արդեն так. Փորձում ենք խաղացա Battle Royale-ը հիմա, ահա, հիմա այսինքն PUBG-ի նման, ովքեր սիրում են PUBG, միա այս խաղն էլ են հաստատ սիրելու, դուք տարբերությունը պետքա որ արդեն ճիշտ է Facebook-ը Full HD չի փոխանցում ստեղ վիդեոն ցավոք Ցավոք չի փոխանցում Full HD, բայց ամեն դեպքում տարբերությունը, երեք ոնց մեր մոտ սենց է տարբերությունը, Просто ոնց որ մուլտիկից կամած-կամած անցնում են կինոյի, պետքա կրկնվեմ, էլի, սենց ուղղակի մուլտիկի 3D անիմացիաներից ոնց որ կամած-կամած գնանք դեպի, ասենք, ինչ-որ HDR-ով նկարված, HDR-ով սարքած խաղ։ Ոնց որ VR-ով կամած-կամած գնում ենք դեպի դրան։ Так, FPS-ներ, մենք ուղղակի փորձում ենք այստեղ քաոտիկ ինչ-որ շարժումներ անել, ոչ թե ձեզ gameplay-ն ենք ներկայացնում, այլ առհասարակ փորձում ենք խաղից ինչ-որ քաոտիկ շարժումներ անել, որպեսզի տեսնենք ոնց է մեր համակարգիչը իրան դինամիկ խնդիրներ լուծելուց իրան պահում, էլի։ Տեսեք, արդեն 200 FPS-ի միջին է գնում դեպի 150, 130, ժամանակ առ ժամանակ 120 FPS, մարդ չկա կրակես։ Չէ, հələ որ չկա։ Հələ որ չկա։ Այսինքն մենք մենակ ենք այս ժամին Black Ops խաղում։ Ուղղակի սպասում ենք, որ Black Ops խաղացողները միանան։ Բայց ամեն դեպքում այդ մեզ տեստավորել չի խանգարում, իհարկե։ Так, ինչ ունենք այստեղ։ Տեսեք, արդեն 100-ից 150 FPS-ի մեջ ենք խաղում։ Իսկ ինչ Так, շատ հետաքրքիր բան է, գիտեք, այսքան կրակեցինք չմահացա ոչ մի դեպք։ Որտեղ էլ որ սպասում ենք։ Ահա, ուղղակի պրոստը սպասում ենք խաղը սկսվի, անիմաստ իրար հետ զբաղվում ենք, հա, այստեղ ուրիշ խաղեր կա։ Իսկ խաղը սկսվելու է երբ, ինչ են ուզում անել։ Երբ որ մարդիկ հավաքվեն։ Հա, բանը մարշուտկի principle-ով է, այսինքն 5 հոգի պետքա լծվի, որ բանը գնանք Լեննական կոպիտ ասած, հա։ Տեսնում եք ժողովուրդ, հետո ասում են հայերը ոչ մի բան չեն հնարել։ Տեսեք, մեր մարշուտկա հավաքելու principle-ով ստե Battle Royale են խաղում, Black Ops Call of Duty ու մարտիկ։ Պետք է հավաքվի ինչ-որ քանակությամ մարտիկ, որ տեղից շարժվի խաղը։ Բայց այդ արանքում պրոստը հիշացնենք, ձեզ ստեղ 100-ից 160 FPS-ի մեջ ենք արդեն խաղում, ոչ թե 150-ից 200 FPS-ի մեջ։ Խաղը դեռ չի սկսվել, մենք ստեղ պրոստը տրենիրովկա ենք անում։ Իհարկե, խաղը սկսել է մեզ այդքան էլ հետաքրքիր չի, մենք ավելի շատ ուզում ենք ստեղ դետալիզացիայից։ Մենք ուզում ենք նեղենք այս համակարգչին, որ տեսնենք ինքը ոնց է իրան պահում։ Երկու բառ էլ ասեմ Call of Duty Black Ops-ի մասով։ Տեսեք, այս խաղը ստեղ մեզ օպշններ տալիս է, նաև զոմբիներ խաղալ տալիս է, օպշններ, օպշն տալիս է, ասենք, ինչ-որ օպերացիաներ խաղալ, Battle Royale-ի հնարավորություն ունենք, այսինքն PUBG խաղացողները հաստատ կսիրեն սա, որտեղ գրաֆիկան իսկականից շատ հաջող է, շատ հաջող է, շատ հաճելի է խաղալ այս խաղը։ Ափսոս այս ավտոն մի արա։ Так, դես Բագդան չի կա ոնց որ։ Թե, չէ, Ջեսի ոնց որ են Չինաստանից վերած ավտոբուսներից էլ նելն այի, որտեղ բան, Պրոսպեկտի վրա որ շատ երևում է։ Ամեն դեպքում մեր մոտ ունենք, տեսեք ինչ տարբերակ։ 110-ից կարելի ասել, նո 200, հա, երբ որ դետալիզացիան բավարար զրոական է, էլի 200 FPS, ուղղակի render resolution-ը արդեն 100 է բարձրացված։ Որպեսզի պատկերացնեք, սա ոնց որ, գիտեք ոնց, իր ծանրությամբ render resolution-ը որ 100 է դնում, դա մոտավորապես նույնն է, ինչ որ ասենք GTX 1070-ով խաղաս 4K-ի տակ։ Մոտավորապես նույնն է ծանրությունը։ Մի քիչ ուշ այսօր տեստավորելու ենք արդեն GTX 1070 SLI տարբերակը համատական ենք անցկացնելու RTX 2080-ի հետ։ Ասեմ ձեզ, փորձելու են, մրցելու են իրար հետ RTX 2080-ով տարբերակը MSI-ից, կրկին MSI բազայի վրա հավաքած, մրցելու են SLI GTX 1070-ների հետ, այսինքն 2070-ը, հա, ինչ հետաքրքիր սցենա ունենք այստեղ։ Մեդիտացիա անում։ Ուրեմն մեր մոտ համատականը գնալու է RTX-ը 2080-ի 2 հատ GTX 1070 Ti-ի հետ։ Ասեմ ինչի ենք այդ պրոպորցիան ընտրել, որովհետև գնով մոտավորապես նույնն է։
SLI GTX 1070 ունենաս, այսինքն 2 հատ կամ մի հատ RTX 2080. Սա հատկապես ավելի հետաքրքիր կլինի ոչ թե միայն գեյմերներին, այլ նաև բանը 3D մոնտաժ կամ ուղղակի մոնտաժով զբաղվող After Effect օգտագործողներին, ովքեր SLI option-ը օգտագործում են, այսինքն ունենալով երկու տեսակարդ ավելի մեծ հզորություն են ստանում, գրաֆիկական ծրագրերի մասին է խոսքը։ Եվ գնով մոտավորապես նույն էֆեկտն ենք ստացել, ասենք ասեմ։ Գին, այսինքն ոչ թե գնով, այլ գնային էֆեկտը նույնն է մարդու վրա, մոտավորապես նույն գինն է նստում, մի հատ RTX ունենալ, թե 2070, մի հատ RTX 2080 ունենալ, թե 2 հատ RTX GTX 1070 ունենալ։ Դրա համար այդ համատականը համարվելու ամենաօբյեկտիվներից մեկը, որովհետև մենք նույն գնի մեջ փորձելու ենք երկու տարբեր generation-ների, երկու տարբեր սերունդների հզոր համակարգիչներ իրար հետ համատական անցկացնել, ինչ որ տեղ բանը, այն որ ասում 1070 առնողների սիրտը հովացնելու համար, հանգստացնելու, եւ ինչ որ տեղ 2080 գնողներին մի փոքր ավելի լավ զգացնել տալու համար։ Իհարկե սա չի նշանակում, որ արդյունքների մասին ես ինչ որ բան եմ ասում, դեռ պետք է սպասենք, ուղղակի վիդեոն պետք է լինի օրվա երկրորդ կեսում, այսինքն մենք պետք է սպասենք, մինչև երկրորդ համակարգիչը պատրաստ կլինի, որ կարողանանք համատականն անցկացնենք։ Այնպես որ անպայման վիդեոն նայեք օրվա երկրորդ կեսում, եթե չեք հասցնի երեկոյան նայեք, մենք շատ ուրախ կլինենք, եթե դուք հնարավորինս շատ հնարավորինս օգնեք մեզ ավելի շատ տարածել մեր վիդեոները, քանի որ ստեղ օբյեկտիվը ամեն ինչ արվում, արվում է լայվ, արվում է առանց մոնտաժի, արվում է առանց ինչ-որ արտադրողի խնդրանքի, այսպես ասած, այդտեղ մեզ փող չեն վճարում այս վիդեոները սարքելու համար, մենք ունենք մեծ առավելություն, կարող ենք ճիշտը խոսալ, ոչ թե խոսալ հազար ու մի բլոգերի նման, այն ինչի համար փող են տալիս մեզ։ Այդտեղ տենց տարբերակ չի կարա լինի ուղղակի, որովհետև մեր մոտ օբյեկտիվ է գնում համատականը։ Նույնիսկ ասենք, եթե մենք Nvidia-ի պարտներն ենք հանդիսանում, մենք միևնույն է, եթե գտնում ենք ինչ-որ մի խնդիր այս համատական անցկացնելու ճիշտ պաճառ, այսպես ասած, այդ դրա մասին բարձրաձայնելու պաճառ, մենք դա անպայման ցույց ենք տալու, քանի որ պետքա գնորդը կամ ասենք ուղակի ենթուզիաստը, որ համակարգչային տեխնիկա է սիրում, ինքը ճիշտ է իմանա, ոչ թե գովազդով առաջնորդվի։ Դա առհասարակ այս վիդեոները լայվ անելու, լայվ սթրիմ անելու հիմնական մեր մեսիջն է առհասարակ գնորդներին եւ բոլոր նրանց, ովքեր մեր Facebook-ի էջը հետեւում են կամ առհասարակ հավանում են մեզ եւ մեզ որպես մատակարար արտոնություն են տալիս, այսպես ասեմ։ Так, ինչ ունենք ստեղ։ Էլի միջինը 100-110, մենք դեռ սպասում ենք, մինչեւ մեր մարշուտքան կլցվի կոպիտ ասած, հա հələ չեն հավաքվել, մինչև 100-ից 150 FPS-ի մեջ են խաղում կոպիտ ասած, ստեղ գալի արդեն համարել է 100 կետայնությունով տեստը արդեն անցած, երևի անցնենք 150-ի, ճիշտ է։ Так, ձեզ նավսյակի մի հատ էլ ցույց տանք, ուղղակի տեսեք, ստեղ ամենաբարձրն է դրած գրաֆիկան, եթե գալա դնենք, ուղղակի ամեն ինչը իր մաքսիմում հնարավորով է դրած։ Եկեք render resolution-ը բարձրացնենք 100-ից դեպի 150։ Так, նախ 150։ Նախ պետք է ասեմ, որ ստեղ հիմա միանգ, այ, հələ տես ոնց փոխվեց նկարը։ Դուք տեսակ տարբերությունը, ձեր մոտ զգացմա տարբերությունը, թե վիդեոն չի տալիս։ Մեզ, եթե հարցեր ունեք, անպայման գրեք, էլի, որովհետև մեզ իրականում ձեր հարցերը, ձեր մասնակցությունը շատ կարևոր է ստեղ։ Ճիշտ է, այսօր մենք մի քիչ ավելի շուտ ենք մտել եթեր, քանց թե երևի պետք էր, բայց ամեն դեպքում մենք ուղղակի փորձում ենք այսօր երկու եթեր հասցնել, դրա համար մի քիչ ավելի շուտ սկսեցինք առավոտյան։ Так. Ուրիշ աշխարհ է։ Տեսեք, ուրեմն նույն մարդն է, ստեղ իր դեմքի արդեն կնճիռներն է սկսում երևալ, մի քիչ ավելի հաճելի է իրան նայելը եւ զում անելը։ Так, ինչ ունենք, դետալիզացիան շատացավ, գույները, շողքերը փոխվեց, ամենակարևորը ստեղ փոխվել է լուսավորությունն է։ Ամենակարևորը, մի հատ եթե գալի դուրս արի բան, էլի բաց տեղ ուղակի։ Տեսեք, ամենակարևորը փոխվել է լուսավորությունը։ Տեսեք, միանգամից մեր մոտ FPS-ները արդեն գնում է 55-ից 100-ի միջավայր, տեսնում եք տարբերությունը։ Այսինքն ընդամենը 50 կետով render resolution-ը ինչ է առասարակ։ Դա նոմինալ ժամանակում, միավոր ժամանակում ձեր համակարգիչը քանի դետալա խաղից հասնում աբրաբոտկանի ձեզ հասցնի։ Այդ դրա բարդության աստիճանն է կոպիտ ասած։ Տեսեք, ստեղ արդեն տեսնում ենք ալիքներ եւ իրանք բավական իրատեսական են։ Սա հավատացեք, սրա գրաֆիկան Warface-ից լավն է։ Կարանք շատ լուրջ համատական անցկացնենք ու իրա գրաֆիկան ամենամաքսիմումի վրա հաստատ Warface-ից լավն է։ Հեչ որ չլինի, ասենք, ճիշտ է։ Քարերը, ավազը, տեսեք, օրինակի համար։ Իսկականից պետքա բանը, գլխակներս բարձրացնենք Call of Duty Black Ops գրողների համ առաջ, ասենք, իսկականից շատ է տարկիր խաղ են ստացել։
Իմիջար ձեզ ասեմ, որ ես խաղակ կարակ ստանակ նվեր, եթե Asus ROG, մինչև ամսի 18-ը Note AM-ից գնեք Asus ROG ինչ-որ պարագան էր, տեղ մեր կայքում հենց առաջի էջում, առաջի գովազդ է, հենց RTX 2080-ի բաները հենց տեսնեք սեղմեք, ընդեղ նշված է, թե ինչ պատվիրեք, որ կարողանաք ես խաղը նվեր ստանաք, ընդեղ կան Asus ROG մոնիտորներ, կան Asus ROG տեսակարտեր, կան Asus ROG, դու կարող եք նույնիսկ համակարգիչ գնել, որի մեջ ասենք Asus ROG մայրական սալիկա լինելու, ընդեղ ես խաղը նվեր է գալի իր մեջ, խաղը եթե չեմ սխալվում, ինչքան էր խաղը գինը, կհիշես 21,000 դրամ, հա 21,000 դրամ արժի խաղը, հարկերով, հա, եւ ասեմ, եթե օնլայն գնելու եք խաղը, գինը ձեզ սկզբից ուրիշ գինա ցույց տալու, հենց քարտով վճարելու ցելնեք, իմացեք ուրիշ գինա, միանգամից հարկերն ավելանալու է, այսինքն չխապնվեք 15-16,000-ը սկզբից նշելու, հետո պարզվել է 20,000 եք վճարել, այնպես որ տրամադրվեք դրան 20-ից ավելա մի փոքր լինելու, ընդեղ իրանք ամերիկյան պրինցիպով են էլի աշխատում, սկզբից առանց հարկեր գներն են ցույց տալի, հենց վճարելու վախտը գալիս է, մեկ էլ հոպ, այս դու պետք է հարկեր վճարեիր, ոչ թե մեր նման նորմալ ցույց են տալի վերջնական գինը, որը որ ասենք մարդը պետք է միանգամից իմանա ու որոշի իրան, պետք է այդքան վճարել թե չէ։ Так, գրաֆիկան, խոսանք մի փոքր գրաֆիկայից, տեսեք, միանգամից մեր FPS-ները իջավ արդեն միջին 80, то есть մենք գնացինք 110-ից 160 սեգմենտից դեպի 80։ Հիմա ինչ դուք իրար հետ ուղակի զբաղվում եք, տենց եմ հասկանում։ Այմիջալ սա ռեալ այլ պերսոնաժ է, ճիշտ է, ուրիշ խաղացող է ուղակի, հա, մարդ է, այսինքն բոտերի հետ չենք խաղում, Battle Royale-ի principle-ը ստեղ շատ հաճելի է ունենալ։ Պետքա նորից ասեմ, Black Ops Call of Duty-ն ամեն դեպքում մի հատ հարց տամ, էլի, եթե մենք հիմա անցնենք օրինակի համար ինչ-որ ուրիշի, հա, խաղը սկսվում է։ Եթե անցնենք, ասենք ուրիշ սցենարի, ինքը կարա մի քանի րոպե քաշի, չէ՞։ Դժվար։ Լավ, ամեն դեպքում խաղը շուտով սկսվում է, ասենք հուսով եմ մի փոքր ավելի բարձր դետալիզացիա կտեսնենք, քանի որ ասենք խաղացողները կշատանան։ Իմոտն էս տպավորությունն է, որ ես էս տեղում, որը որ հիմա ստեղ սարկած ա եղել եմ, սա մերձավոր արևելքում ինչ-որ տեղ կա Էմիրատներում ա ոնց որ։ Ամեն դեպքում, տեսեք, դետալիզացիան ուղղակի ֆանտաստիկ է, այստեղ գիտեք ոնց 150 բանա կետա դրած, 150 կետանյութը 150-ն է դրած բանի համար, resolution-ը, render resolution-ը, այստեղ կամած-կամած են, ասում 3D մուլտիկից գնում ենք դեպի կինոյի էֆեկտը, որ խաղից հաճույք ստանանք, եւ ձեզ ասեմ, սա դեռ բանը, սովորական flat monitor-նա, ճիշտ է, gaming monitor-ը 144 Hz-անոց, բայց ինքը իզոգնուտի չի, այսինքն հայերեն ոնց է իզոգնուտի, ինձ կասեք իմանամ։ Կորացված, հա, կորացված չի մոնիտորը, այսինքն այն ռեալիս ռեալ էֆեկտը այն ամենան բարձր կայֆը, որ ստանում ես մոնիտորի դիմաց նստած, ստեղ հլը հնարավոր չի ստանալ, որտեղ մեր մոնիտորը բան չի, կորացվածներից չի, իսկ այդ կորացված մոնիտորներով լրիվ ուրիշ էֆեկտով ես խաղում, այնտեղ պրոստ ուրիշ աշխարհ է, ոնց որ VR-ով խաղաս 3D-ի մեջ։ Հուսով եմ, так, մի փոքր խնդրում եմ դանդաղ շարժումներն արա, որպեսզի գրաֆիկան հասցնեն տեսնեն, էլի, ես վստահ չեմ, որ Facebook-ը Full HD վիդեո է իմա փոխանցում։ Ну, ամեն դեպքում կարանք մի փոքր ուրիշ սցենա մտնենք, որտեղ մի քիչ ավելի շատ դետալներ կան, քան թե ուղակի սենյակներ։ Так, ստեղ ամեն դեպքում տեսակ, մեր մոտ արդեն resolution-ը գնում է 65-ից 100 FPS մաքսիմում։ Իհարկե, նկարի որակը բարձրանում է, բայց ասեմ ձեզ, ping-ը չի փոխվում, արագագործությունը չի փոխվում, այսինքն ինչ առավելություն են տվել մեզ Black Ops-ի մեջ։ Մեզ սպանեցին։ Համարյա, հա, մենք զենք չունենք, իսկ իրանք զենք ունեն, մեզ ոնց որ թե սպանեցին։ Ամեն դեպքում ինչ առավելություն են տվել, տեսեք, նույնիսկ չունենալով render resolution-ը 200-ի տակ խաղալու հնարավորություն, այսինքն չունենալով այսպիսի տեսակարդ RTX, դուք մեկա ուլտրա դետալիզացիայով կարող եք խաղակ, այսինքն եթե ձեր համար կարևոր է դետալիզացիան, եթե դուք ուզում եք ամեն փոշե հատիկ ամեն ոնց ասեմ, ամեն պիշանկա, ամեն դետալ տերև, ամեն ճյուղի ծայր տեսնեք, ամեն, չգիտեմ, ամեն ինչ ինչ որ ձեզ հետաքրքիր է խաղի մեջ տեսնեք, դուք նույնիսկ 300-320,000 արժեցող օրինակ Venom սերիայի համակարգիչներով դա կարող ձեզ ապահովեք այս խաղի մեջ, որովհետև խաղը թույլ է տալիս խաղալ եւ էժան համակարգիչներով եւ թանկ համակարգիչներով։ Так, հիմա ասում ենք վերջի տեստին, արդեն նորից խաղը սկսենք, բայց դնենք render resolution-ը, դնում ենք իրա մաքսիմալը 2200, այսինքն 2000 չէ, 200 ենք դնում ստեղ render resolution-ը։ Կարանք 20-20 բարձրանանք։ Չէ, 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 հիմա չունի, մի հատ եկեք բան անենք, էլի փոխեցինք resolution-ը, թե ուղղակի սպասում ենք։ Ստեղ դեռ 150-ն է, ճիշտ է։ Դու սենց ասեմ ձեզ, այս նկարը մենք արդեն 4-րդ անգամն է նայելու ենք, բայց ամեն անգամ նկարը ավելի, հա, իմիջալուց շատ կարևոր մի հատ բան, ուշադրություն դարձրեք, ինչքան դետալիզացիան կրակի ռեալ է, սա վիդեո չի իր հետևում, հասկանում եք, սա 3D-ը աշխատում, դուք սենց անիմացիա տեսել եք ժողովուրդ, ինձ ասեք էլի, մեզ ասեք, որովհետև մենք առաջին անգամ ենք տեսնում այսքան ռեալ, սա
Մի փոքր ավելի հաճելի է նույնիսկ, քան ստեղ Shadow of Tomb Raider-ի մեջ ազնվությամբ։ Շուշան Վարդանյանն ասում է, ափսոս, լայֆով նորմալ չի երևում որակը։ Շուշան ջան, չեք պատկերացնում, ոնց ենք ցավում, երբ որ մենք վիդեոները դնելուց հետո, հետո Facebook-ում մտնում ենք, նայում ենք, որ ինքը ասենք հազիվ HD-ի է գնացել։ Մենք դետալիզացիան եկեք նայենք, փորձենք մաքսիմումով ստանալ, բայց ամեն դեպքում Շուշան ջան, մենք այդ ուղությամբ աշխատելու ենք, տեսեք ուղակի գրաֆիկան նայեք եւ այդ իր առաջ բերելու գրաֆիկ, դեմքի կնճիռներն է կարելի էստեղ տեսնել նույնիսկ, տեսնում եք սա Սա ուղակի, գիտեք ոնց, սա ասենք բան չի, էլի, շեդևրալնի, հա, գրաֆիկա է հավաքած, ու սա բանի նման չի։ Ժամանակին սենց զարմացրեց սրա նման բանը, Mortal Kombat X-ը, հիշում եք, լավ գրաֆիկա էին ստացել, բայց Mortal Kombat X-ը հիմա սրա դիմաց ոչ մի բան է, բառից բուն իմաստով։ Մենք կարող ենք արդեն անցնել խաղին։ Դեռ սպասում ենք ինքը։ Իսկ չենք, հա, պոիսկ, այսինքն ուղակի սպասում ենք on-line, որ ինքը խաղա գտնում, տակ լավ կլներ, միգուցե ուրիշ բան փորձենք միացնել, ասենք, կամ ինչ-որ տրեյնինգ միացնենք, որպեսզի մենք կարողանանք մաքսիմալ FPS-ները տեսնենք միանգամից։ Տրեյնինգ փորձենք։ Так, ուղղակի գրաֆիկան ապահովելու համար։ Так, ստեղ այդ հնարավորություն ունենք, միգուցե։ Ունենանք, եթե միջով վեր քաշած։ Հա, այսինքն ստեղ զոմբիների տեղ կա, ստեղ ցանցային խաղ կա, ստեղ։ Լավ, եկեք փորձենք զբաղվել նրանով, ինչ որ հնարավորություն ունենք, այսպես ասած։ Ստե մի փոքր պետք է սպասենք, մինչև մեր խաղը կգտնենք, այսինքն սա Battle Royale-ի principle-ով է։ Բայց ստեղ ասեմ, որ պերսոնաժների վրա է բավականին։ Դե ամեն դեպքում ստեղ տեսեք, օրինակի համար ասենք գրաֆիկան, երբ որ նայում ենք, ստեղ իրականության էֆեկտը լրի ուրիշ է։ Մեր մոտ տպավորությունը այնպեսին է, ոնց որ ասենք մենք հիմա շատ լավ որակի կինո ենք նայում 4K կինոթատրոն, ցենց ասեմ։ Այդպիսի տեսնեք դետալիզացիա։ Ավատար, այո, ճիշտ է, չէ, ավատարը բավական շուտ էին նկարել։ Գիտեք, իստիմաստեղ ավելի, եթե հիմա նկարեին ավատարը, շատ ավելի լավ կլիներ, շատ ավելի լավ որակ կստանայինք։ Так, render resolution-ը ասեմ ձեզ, հիմա ամենաբարձրն ենք դնելու ենք 200 կետայնությամբ, իսկ դա նշանակում է, որ հիմա այս համակարգչի վրա, որը ստեղ i7 16 GB, RTX 2080, Z370 chipset-ով մայրական սալիկ ունենք եւ սովորական մայրական սալիկ չի, սա MSI-ի ամենաարագ մայրական սալիկներից մեկն է առհասարակ, որ նախատեսված է եւ խաղերի եւ գրաֆիկական դիզայնի ծանր խնդիրներ լուծելու համար։ Resolution-ը կարանք փոխենք։ Մեկ վարկյան խնդրում եմ հարգելիներս, resolution-ը դնում ենք առավելագույնը։ Հիմա այս համակարգիչը պետքա ճռա, եթե ինքը հանկարծ տրակի, պայթի, վարվի, չզարմանանք, որովհետեւ ասա որ լավ է։ Так, մի վարկյան ես պետքա մի վարկ ես պրոստո ֆոկուսիրովքեն փորձեմ վերցնել նենց, որ խնդրում եմ ասեք, ինչ խնդրում եմ, շարժումները մի փոքր դանդաղ, որ ուղղակի վիդեոն հասցնի այդ ամեն ինչը ցույց տա։ Մնաց դեռ նայեք։ Տեսեք, փայտի վրա արդեն կոնտուրներն ա երում, էլի։ Տեսել եմ, էլի, չկա, սենց խաղ չկա։ Նու, խաղ կարող է կա, բայց գրաֆիկա չկա, բայց ստեղ սենց ասեմ ձեզ, եթե ես հիմա օրինակ ունենայի արդեն ստեղ տեղադրած էֆեկտ, էլի, մեծ տեսենց։ Իմիջայլոց հա։ Տեսակ, միանգամից է RTX-ի, Nvidia-ի Ansel chip-երի նորությունն է։ Տես մեկ շողքերը ոնց է աշխատում։ Դուք ուշադրություն դարձրեք զենքի վրա շողքի լույսի լուսավորության արագ փոխվելը, այսինքն ինչքան պլավնի ու իրական է ինքը աշխատում, տեսեք։ Դուք ուղղակի խնդրում եմ շարժվի սենյակում, որ ասենք շողքերը անընդհատ փոխվեն, խնդրում եմ ուշադրություն դարձնեք այս փայտի հատվածին, կոպիտ ասած փայտային հատվածին բանի, զենքի։ Տեսնում եք շողքը ոնց է աշխատում, տեսնեք, նայեք։ Ինչքան իրական է, էլի։ Մենք կարանք ասենք, որ մենք արդեն ապագայում ենք, ազնվությամբ, այսպիսի խաղերով, եթե ասենք օրինակ ժամանակակից աշխարհը կարա մեզ զարմացնի, ասենք 30-նաց մարդկանց կարա զարմացնի գրաֆիկայի որակով, միանշանակ մենք կարանք, ես պետքա ձեզ ցույց տամ հիմա մեր աշխատակիցներից մեկի դեմքը, որը որ ուղղակի բերանը բաց կանգնած գրաֆիկային է նայեմ, որովհետև RTX-ով այսպիսի այս խաղը դեռ երբեք տես չէր արվել Հայաստանում։ Ամենայն դեպս դրա մասին միգուցե ինչ-որ մենակ բլոգերներ YouTube-ում էին պատմել, բայց այս ռիվոյ այս գրաֆիկան հələ չեր երևացել, էլի։ Ամեն դեպքում, սենց ասեմ, նայեք FPS-ները ոնց է խեղճացնում։ Սա RTX 2080-ն է, հասկանում եք, տեսեք, նայեք ստեղ։ Այս տեսակարդն է հիմա աշխատում ստեղ, RTX 2080 Trio Gaming X, որը որ ամենահզոր տեսակարդերից մեկն է մարդկության պատմության ընթացքում, ոչ թե այսօր, այլ առհասարակ վերջի 20 տարվա ընթացքում արտադրված ամենահզոր տեսակարդերից մեկն է։ Այս պահի դրությամբ ինքը ամենահզորն է, չէ՞, բացի ասենք նո Տիտանիքսերից, եթե համատենք, չնայած Սկալիա իրանց հետ էլ համատել, պրոստը ես վստահ չեմ, որ 2080-ը կրվելու է Titanic X-ին կամ X-ին։ Տեսեք, ստեղ հազիվ խաղում ենք 30 FPS+,
բայց դետալիզացիան, տեսեք, թեկուզ մենք ունենք 30 FPS, չէ՞, դետալիզացիան, խաղի հաճույքը, խաղի կոմֆորտը, պլավնեությունը, բերեխոտները, պրոստը սպանում է, նայեք ժողովուրդ, նայեք ստեղ, եթե ինձ թվում է այս խաղի մյուս, ասենք խաղը ստեղծողները, եթե մյուս անգամ արդեն VR-ով ստեղծեն այս խաղը, օրինակի համար, ինձ թվում է մենք ստեղ արդեն ուղակի բոլորովս, բոլորը ովքեր Warface են սիրում, PUBG են սիրում, ասենք Counter-Strike են սիրում, ինձ թվում է իրանք բոլորը սկսելու են Black Ops Call of Duty խաղալ եւ 2080 RTX տեսակարտով, միջազգ պետք է նշեմ։ Չէ, մենք էլ ենք զգում, որ նեղվում ենք 30 FPS, բայց render resolution-ը 2010։ Հիմա տեսեք ինչ զորություն ստեղ ունենք։ Մենք երեք փաստորեն նաև Nvidia-ի Superposition-ի տեստը արեցինք, որից հետո այս համակարգիչը հավաքեց 6700 միավոր մոտավորապես։ Համակարգիչը արժի 1 միլիոն դրամի մոտ, այսօր մի քիչ ավելի ուշ հայտարարվելու է գինը, ասենց ասեմ ձեզ։ Խեմ ես դա կրկնում, գինը ասենց ես խեմ կրկնում։ Առհասարակ համակարգչային աշխարհում, երբ որ գնում ես մի քիչ ավելի հզոր համակարգիչ, հիմնականում նենց է արտադրողների մոտ, որ դու վճարում ես, ասենք, մի քիչ ավել, ասենք վճարում ես 20% ավել, գնում ես 5-ից 7% ավելի հզոր բան իրականում, ասենց ասեմ, համակարգչային աշխարհում կա տենց բան։ Բայց այստեղ, տեսեք, ասենք, կա համակարգիչ, որը որ արժի 320,000 դրամ, եւ ինքը ունի, ասենք, i5 GTX 1050 Ti-ով, եւ մենք ունեցանք այդ գրաֆիկան, ասենք, գրաֆիկայի հնարավորությունը Nvidia-ի Superposition-ով հավաքած տեստավորման արդյունքում ունեցանք 1050 միավորի մոտ, եթե չեմ սխալվում, հավաքեց բանը, իր բենչմարկը հավաքեց 1050 միավոր։ Այս համակարգիչը, որը որ ընդամենը 3 անգամ է թանկ, այսինքն արժի 1 միլիոն դրամի մոտ, իր գինը արժի 1 միլիոն, ինքը հզորությունը ապահովեց 6.5 անգամ ավելի բարձր, քանի որ հավաքեց 6700 միավոր։ Ավելին ասեմ, մենք այդ հզորությունը ուղղակի միավորներով չենք տեսել։ Մենք տեսնում ենք դա խաղի որակի մեջ։ Մենք տեսնում ենք, որ render resolution-ը պիկային 200 միավոր, 200 կետայնությամբ դրած, մենք lag չունենք։ Մենք կտրտել չունենք, պրիտոմ մեր մոտ գրաֆիկան այն աստիճանի լավնա, որ ուզում ես խաղաս ու խաղաս, խաղաս ու խաղաս։ Եվ մի բան էլ նշեմ, երբ որ մենք տեստավորում էինք 1050 Ti-ով 200 resolution-ի տակ, երբ որ աչ ու ձախ արագ շարժումներ ես անում, ինքը սկսում էր աչքերը ցավացնել, ասենց ասեմ։ Այսինքն այդ իրականության էֆեկտը, ռուսերեն ասած էֆեկտ պրիսուստվյան գրեթե բացառվում էր։ Ստեղ ես մոտավորապես արդեն ինչքան է 15 րոպեա նայում եմ այս խաղին, քաոտիկ շարժումներ, ամոնիտորը անընդհատ աչ ու ձախ վերև ներքև կրակում են ինչ-որ բան, ոչ մի տարբերություն չեմ զգում։ Նույննա ոնց որ ասենք փողոցում կանգնած հերոն նայես աչքերի վրա, ոչ մի նագրուսկա չի զգացվում, ասենք ասեմ։ Եվ իհարկե լուսավորությունը, ուղղակի նայեք, էլի ասեք, որ դուք ձեզ կինոյի մեջ եք զգում, էլի ռեալ իրականում ոնց որ կինոն դուք ձեր սցենարով խաղակ։ Բոլորին միանշանակ խորհուրդ ենք տալի, եթե հնարավորություն ունեք Black Ops-ը գնելու, եթե չէ, մենք շուտով պատրաստվում ենք ամանորյա այդպիսի դեր անակնկալ է լինելու, բայց ասեմ, որ հնարավոր է, որ Black Ops-ի հետ կապված որոշակի նվերներ բաժանվեն, իհարկե ոչ բոլորին, բայց ասենք ինչ-որ փաթեթ, մենք անհամբեր սպասում ենք, որ IS բրենդի ներկայացուցիչները, Asus-ի մասին է խոսքը, մեզ տրամադրեն high gamer-ների համար, նրանց համար, ովքեր որ նախընտրում են Asus ROG ապրանքանիշը, ասենց ասեմ ձեզ։ Այս պայծրությամբ մինչև ամսի 18-ը ակցիան գործում է, գնելով ROG product-ներ, որոնք որ նշված են մեր կայքում, հաստատ կարող եք այս խաղը նվեր ստանալ, մինչև նոյեմբերի 18-ը ակցիան դեռ գործում է։ Վերադառնանք մեր նոր վիրտուալ իրականությունը, այսպես ասած, մի հատ խնդրում եմ, էլի պրոստը ինչ-որ մի բանի մոտեցի, որտեղ կարելի է դետալիզացիա, ասենք, չգիտեմ, իջի ներքև, ինչ-որ քարի նայենք, ուղղակի ինչ-որ դետալիզացիան, շողքերը, ուղղակի շողքերի աշխատանքը, ես ուղղակի ուզում եմ անընդհատ, որ մեզ դիտողները տեսնեն շողքերը ոնց է աշխատացնում։ Տեսեք գրաֆիկան, ռեալ ամեն ավազահատիկ կարելի է ստեղ տեսնել, ռեալ կարելի ամեն ավազահատիկ տեսնել, առանց նեղվելու, ասեմ ձեզ, տեսեք բաց տարածքում նույնիսկ ունենք 100 FPS, իհարկե մի անգամից հենց ինչ-որ բանը ավելանում, իշտում ենք 35-ից 40, պետք է նշեմ նաև մի բան, որ համակարգիչը այս ամեն ինչ անում, կարանք task manager-ը միացնենք, հնարավոր է, մի հատ ուղղակի task manager, ես ուզում եմ ուղղակի տեսակարտի ծանրաբեռնվածությունը նայեմ միաժամանակ, մեկ վարկյան, ստեղ Windows-ի մեջ option կա, Windows-ի մեջ option ունենք, որը որ մեզ ցույց է տալիս, թե կոնկրետ ինչ-որ գործողություն կատարելուց task manager-ը ինչ, այսինքն որ մասը համակարգչի ինչ ծանրաբեռնվածություն ունի, հիմա փորձենք դա ստանալ, չի թողում, տեսեք, նու, եթե խաղի ընթացքում չի թողում,
Մենք ուրեմն պետքա գտնենք այդ ճանապարհը, որովհետև բոլորին հետաքրքիր է, ասենք մենք 100 FPS ստանալուց տեսակարտը 100%-ի տակ է աշխատում, թե չէ։ Ամեն դեպքում սենց ասեմ, եկեք հենց նայենք տեսակարտին, ես ուղղակի ուզենամ ձերտամ, տեսակարտը մի փոքր տաք է, բայց ասենք հանգիստ կարելի է իրան ձերտալ, այսինքն ինքը չի երում, ինքը չի, ինքը նորմատիվի մեջ է, այստումա 50-55 աստիճան ոչ ավել, ոչ մի ստեղ ինչ որ ասենք աննորմալ բան, նորմալից դուրս աշխատանք չունենք, սենց ասեմ։ Ահա, եկեք ստեղ նայենք, ֆիզիկան տեսնենք, ճիշտ է։ Շողքը նայեք, շողքի ժամանակ FPS-ները ուղակի պետքա ջարդի ներքև, տեսեք, դետալիզացիան տեսնում եք։ Ես ռեալ այնպեսի տպավորություն ունեմ, ոնց որ մենք հիմա ամտեղ ենք։ Եվ ինձ թվում է, գիտես մենք ինչ պետք է անենք, մենք մյուս ռեվյուն պետքա հենց բանը։ Այսօր մենք արդեն ստացել ենք Asus ROG կոր դիզայնով մոնիտորը, վերև, հա, արդեն ստացել ենք, ստանում ենք, նույնի մի ժամ ժամուկեսից կլինի, ինձ թվում է արդեն կոր մոնիտորով կարանք ցույց տանք ձեզ, դուք էլ դիտեք, եւ այդ հաճույքը ապրեք, որովհետեւ ինչքան էլ Facebook-ը չփոխանցի HD-ով, ամեն դեպքում գունային եւ պարզության այդ էֆեկտը հնարավոր է տեսնել։ Կսած, եթե կուզենաք, մոտեցեք սրա, եթե համակարգիչ այդ մոմենտին պատրաստ լինի, այդ բանին պատրաստ լինի, հանգիստ կարաք, մոտենաք, նստեք, խաղակ, տեստանեք, անվճար է, դա ձեզ ոչ մեկ ոչ մի բան դեզ դրանից դրամի չի ուզելու, այո, մեքենայի տես դրայվի նման։ Так, ну ամեն դեպքում ստեղ մենք ունենք արդեն ռեալ կարծիք, թե Call of Duty-ն, ասենք, ինչ կարգի կարող ենք խաղանք RTX-ով, AI-ով, տղայով, կարող իրա մասին ավական լուրջ լավ բաներ ասենք։ Եվ ձեզ ասեմ, մնացեք մեր հետ այսօր օրվա ընթացքում, հենց տեսնում եք Facebook-ում վերևը պրոստը կալակոլչիկը ցույց տվեց, որ բանն է, կալակոլչիկ էր ընդեղ, թե ուրիշ բաներ, հա, Facebook-ում հենց announcement է եղավ, որ live ենք մտնում, մյուսը տեստավորելու ենք արդեն SLI GTX 1070-ները։ Տեստավորելու ենք, այսօր նաև տեստավորելու ենք գրաֆիկական ծրագրեր, հարգելի դիզայներներ, ձեզ էլ կհետաքրքրի 3DS Max եւ AutoCAD-ը 3 տեստավորել ենք արդեն եւ սպասում ենք անհամբեր մեր վիդեո մոնտաժի մասնագետներից մեկը մեզ համար ֆայլ է պատրաստում, որ մենք 4K resolution-ի տակ վիդեո rendering ենք անելու այս համակարգչով։ Այսինքն մենք նաև շարունակելու ենք գրաֆիկական տեստավորում, ոչ թե ուղղակի մեր դրական էմոցիաները ձեզ ցույց տալու համար, այլ նաև արդյունքներն ու արդյունավետությունը ցույց տալու համար, որպեսզի դուք եւ վերջում ասեմ ձեզ, վերջին վիդեոյում, վիդեոների շարքում ձեզ անակնկալ է սպասելու, որովհետեւ ես ձեզ սենց ասեմ, մեր մոտ տարբերակը այս համակարգչի, այս հզորության համակարգիչ գնել 1 միլիոն դրամից էապես ավելի մատչելի գնով, բայց անակնկալ թե ինչպես դա ունենալ, հենց ես ասում եմ, հզորության մեջ չեք կորցնելու առհասարակ, սա երաշխավորում եմ։ Так. Հարութ Երվանդյանը գրում է, մենք երկու հատ մոնիտոր միացրեք, կտեսնեք երկրորդի վրա։ Ճիշտ ասում։ Ինչը տեսնենք։ Բան, task manager-ով կտեսնենք թե GPU։ Հարութ Երվանդյան, շատ շնորհակալություն, մյուս անգամ անպայման այս տեստը կանենք, եթե խոսքը գնումա task manager-ի մասին, անպայման շատ շնորհակալություն հուշելու համար։ Կարեն Թոմասյանը գրում, ի՞նչ վիդեոկարտակ առաջարկեք։ Կարեն ջան, պահեստում 700-ից ավել վիդեոկարտակ է, երևի ինչ ուզեք կարանք առաջարկենք, ասենց ասեմ։ Պետքա դուք ընտրեք ուղղակի կամ գոնե մեզ ասեք, թե ինչ խնդիր պետքա լուծի ձեր տեսակարտը։ Եվ ավելի լավ կլինի զանգեք սրա մասնագետների հետ խոսակ։ Так, եւ մեզ գրում է Սևծովը, ping latency քանի millisecond-a blackout-ում։ Այս բան չեն կարող պատասխանել, բայց սա կարող ենք տեստանել։ Blackout-ը ո՞րն է, կներեք։ Մանգամ անպայման կիմանամ այդ ինչը։ Ահա, կարող է Black Ops-նա, չգիտենք դրա մասին, կուրիոս կլինի, չէ՞, ասենք հետաքրքիր կուրիոս կլինի։ Չէ, ամեն դեպքում փորձենք դրա պատասխանը տալ, կփորձենք ճշտել գրաֆիկական տեստերից եւ 1070 SLI-ների հետ համատականներն անցկացնելուց հետո։ Խաղի հաճույքը ֆանտաստիկ է, իրականում շատ հաճելի է այս խաղը խաղալ այս հզորությամբ համակարգչով, պետքա գրկնեմ։ FPS-ները տեսնում եք, նույնիսկ 35 FPS-ով խաղը խաղում է լիարժեք, մաքուր, առանց գրաֆիկան կորցնելու, ասենց ասեմ ձեզ։ Ուրեմն շնորհակալ եմ, որ մեր հետ եք, եթե ձեզ դուր եկավ վիդեոն, խնդրում ենք իսվել ձեր էջում, share արեք հնարավորինս շատ, դրանով դուք մեզ լուրջ կօգնեք, որ մենք մեր վիդեոները հնարավորինս շատ մարդ նայի եւ հնարավորինս շատ օբյեկտիվ գնումներ կատարեն Հայաստանում առհասարակ։ Մենք բավական լուրջ ինֆորմացիա ենք ծածում ընթացքում, ասենք նույնիսկ որոշ տեխնիկական եւ կոմերցիոն գաղտնիքներ ենք պատմում, այնպես որ անպայման կիսվեք վիդեոներով եւ սպասեք մեր մյուս լայվ վիդեոին, որտեղ տեստավորելու ենք գրաֆիկական ծրագրեր, այնուհետեւ անցնելու ենք 1070-ների SLI տարբերակին,
համատական ենք անցկացնելու 1080-ի հետ, որպեսզի կարողանանք օբյեկտիվ գնահատական տանք Nvidia-ի նոր չիպերին, ասենք համատական ենք անցկացնելու GTX 1080-ի հետ։ Նույն բաներն տեսավորումը անցկացնելու ենք նույն տեսակի ծրագրերի, նույն տեսակի խաղերի մեջ, որպեսզի մեր համատականները լինեն մաքսիմալ օբյեկտիվ։ Այնպես որ շնորհակալ եմ, որ մեր հետ եք, հլը որ այսքանը, սպասեք մեր մյուս վիդեոին։ Ստեսություն ձեզ։